Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի կառավարության ներկայացուցիչները Արևելյան Հայաստանի պատմության թանգարանի մեջ Մայրաստվածություն Անահիտ Էն Մարիամ միջազգային ցուցահանդես։ Արմեն Աբրահամյանի ցավակցական խոսքը դիպալանի մեջ տեղ ունեցող իրադարձություններու կապակցությամբ։ Արցախի մեջ ապօրինի փնակվող ադրբեջանցիները նպատակաուղված գերբով կավարեն հայկական դուները։ Մենք անպայմանք վերադառնանք դուն, կգառուցենք մեր անկախ ուժեղ Արցախը, ապերածնունդը հերու չէ Միքայել Հաջիյան։ Արևմտյան Հայաստանի զավակները Չարլի Փափազյան, Արմավենի մարզպետը Թեսպանդի կոնտինի մասնակցած է Մուսալերան հերոսամարտին 100-երորդ ամյակը նվիրված տոնական միջոցառմանը։ Արդահանի և Գարսի մեջ խիտ մառախուղին ու սառնամանիքն վազացուցած են տեսանելիությունը։ Լիբանանի մեջ իսրայելի ռմբակոծությունների զոհերի թիվը հասած է 558-ի, անոնց թիվը 50 երեխա գա։ Արևմտյան Հայաստանի կառավարության ներկայացուցիչները երկրի նախագահ Տիգին Լիդիա Մարգոսյան, ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան, ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան այցելեցին Հայաստանի պատմության թանգարան։ Այս համընկնեն Հայաստանի գրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարության մեծ Բրիտանիա և Սուիցան Իռլանդիայի միացյալ թագավորության մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանության և Հայաստանի մեջ միացյալ թագավորության թեսպանության աջակցությամբ կազմակերպվող Մայրաստվածություն Անահիտ Էն Մարիամ խորագրով միջազգային մեդիա-ծառայության հանդեսին հետ։ Անոնց մասնակցությունը կարևորեց հայ մշակութային պահպանման արժևորման և հայկական ժառանգության վերադարձին կարևորությունը ընդգծելով միջազգային ուշադրությունը և համախմբվածությունը ասհարցին շուրջ։ Անհայտությունը ունեցած է առանձնահատուկ նշանակություն Արևմտյան Հայաստանի համար, քանի որ ասկի Սանդրին կու գա Արևմտյան Հայաստան են, այն կհամարվեր պտղաբերության, մայրության, սիրո աստվածուհի, հովանավորելով գյուղատնտեսությունը և ընտանիքին բարեկեցությունը։ Հոդված նշանակությունը կնարկարտվեց Հայմնի TV-ի ինգայքը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան մտահոգությամբ կհետևել Լիբանանի մեջ տիրող իրավիճակը և իր խորին ցավակցությունը կհայտնի Իսրայելին լայնածավալ հարձակումներին դժրաց բոլոր զոհերի ընտանիքները։ Արմեն Աբրահամյան հատուկ ընդգծել, որ Լիբանանը իր հարուստ պատմությամբ ու մշակութային ժառանգությամբ միշտ առանձնալուկ տեղ է ունեցած հայ ժողովրդի սրտերու մեջ։ Ան կրկին կհավաստիացնե, որ այս դժվարին պահին հայ ժողովուրդը կանգնած է Լիբանանյան ժողովրդին քովը մաղթելով խաղաղություն, դոգունություն և համբերություն։ Հիշեցնենք, որ երկու շաբթի արդուն սկսած իսրայելական ավիացիան զանգված են հարվածները հարավային և արևելյան Լիբանանի բնակավայրերը խորը վնասներ են հասուցած։ Տասնյակ յուղեր և շրջանային բնակավայրեր ենթարկված են հարձակման, որու հետևանքով վիրավորված են բազմաթիվ խաղաղ բնակիչներ։ Միևնույն ադեն Հեզբոլլահի ուժերը արձակած են հրթիրներ հյուսիսային իսրայելին ուղղությամբ, ավելացնելով լարվածությունը լատաշրջանին վրա։ Ադրբեջանական սոցիալական ցանցերի մեջ կտարածվին տեղեկությունները, որ Ալիևին ռեժիմին կողմ են բռնազատված Արցախին մեջ, ապօրինաբար բնակեցված որոշ ադրբեջանցիներ կվերադառնան Բաքու։ Շատերը հայեր ու դուները կօգտագործեն որպես եկամուտի նախբյուր, վնասելով կամ ուշացնելով ատոնք, նպատակ ունենալով վերացնել հայկական մշակութային հետքը։ Ադրբեջանի կառավարությունը դեռ չի գնալ վերահսկել այս գործը ընթացը, սոց ցանցերի մեջ ադրբեջանցի օգտատերերը կտշկոյեն տեղաբնակներու դանդաղ տեղափոխութենը, պնդելով, որ ադոր համար չեն զոհված ադրբեջանցի զինվորները։ Հայտնի է նաև, որ Արցախի մեջ հնարավոր են ռեյդերներ և դուններու բռնագրավումներ, այս գործ ընթացը միտված է Արցախի պատմություն ու մշակույթը մերժելու, ինչը միջազգային հանրությունը պետք է դատապարտե։ Երաբլուր Բանթյոնի մեջ տեղ ունեցավ խորհրդանշական ներադարձություն, որտեղ հիմնադրվեցավ հուշարձան նվիրված Արցախյան ազատամարտի մեր զոհված մեր քաջորդիներու հիշատակը։ Այսօր մասին հայտարարեց Արցախի լրագրող քրող երկու զոհվածին հայր Միքայել Հաջիյան, անդիմեց Արցախի մեջ մնացած բոլոր դղակը, վստահեցնելով, որ բոլորս անպայման պիտի վերադառնան, տեր պիտի կանգնեք հայրենի հողը, անոնց գերեզմանները ու Արցախյան քաղաքագրթական արժեքները։ Մեր հայ ազգին զավակներ, մենք ցեզի հետ ենք, վերադարձը երազանք չի, այլ նպատակ, որը պարտադիր իրականանալու է։ Անկախ մեր գուսակցական պատկանելու թենը պետք է համախմբվին և իրագործենք մեր գլխավոր նպատակը Արցախի անհատակրումը և արժանապատի վերադարձը, ըստ Հաջիյան։ Ավարտելով անշեշտ, որ միասնականությունը ճանապարհը դեպի անկախ ու ուժեղ Արցախ, որը վերածնունդը հեռու չէ։ Չարլի Փափազյան Ամերիկայի մեջ քարեջրի ընտրային արտադրության հիմնադիրն է և կշարունակի մնալ կարևոր մարդ, ինչպես անհատ քարեջրագործներու անբեսակ քարեջրին արտադրության ամբողջ ոլորտին համար ասած է քարեջրագործ Ջեյմի Բարլոու։ Չարլի Փափազյան ընտրային քարեջրագործության լիակատար հաճույքը գիրքին հեղինակն է, գիրք, որը ոգեշնչած է ընտրային արտադրողները Միացյալ Նահանգներու տարածքով մեկ հանգեցնելով ընտրային քարեջրագործության ոլորտին հեղափոխությանը։
Փափազյա մեծացած է Նյու Ջերսի մեջ հետք տեղափոխված Կոլորադո, որտեղ սկսած է զբաղվել տնային քարաճրագործությամբ։ Հոնալ հեղինակած է իր հայտնի գիրքը, որն առաջին անգամ տպագրված է 1984 թվականից, իսկ հետագայեն քանի մի անգամ վերահրատարակված։ Հոդվածի շարունակությունը կնկատարվես ամյա TV-ին գայքը։ Այսօր ամավիրի մարզպետ Դավիթ Խուդացյան Արևելյան Հայաստանի մեջ Ֆրանսիայի Նարդագարք և Լիազոր Թեսպան Օլիվիե դի Կոնտինիի մարզին համայնքներու ղեկավարների հյուրերու հետ այցելած է Մուսալերան Հերոսամարտին Ուշահամալիր և մասնակցած Մուսալերան Հերոսամարտին 109-ամյակի նվիրված տոնական միջոցառմանը։ Ավանդական թարցած տոնակատարությունը, որն ամեն տարի կնշվի սեպտեմբեր ամսվա 3-րդ գիրակի օրի, շուրջ ներհամախմբեր մուսալերցիները ու փարաքար համայնք այցելած հյուրերը ավանդական հարիստայով 2 բարով։ Միջոցառման ավարտին ներկաներու հետ մարզպետը ճաշակեց ավանդական հարիստան, որն օրվա խորհրդանիշներն և կպատրաստվի յուրաքանչյուր դարվա տոնական օրվա նախորդող գիշերը։ Արդահանի և Գարսին մեջ խիստ մանախուղը կտրուկ նվազեցուցած է դեսամնելությունը։ Արդանի գենդորը գիշերային սաստիկ ցուրտ արտու ժամերում փոխանակված է խիստ մանախուղով։ Հնարասնակի խստությամբ տարածված է Գուրգետի և Արդահան ամբոցին շրջանը։ Մանախուղին բաջարով սարդոստայնները պատված են գաթիլներով, իսկ ամբողջ քաղաքը լցված է սպիտակ մշուշով։ Գարցին Սարեղամիջ քաղաքին մեջ նույնպես մանախուղը գերիշխած է և փույսերը ծածկված և սպիտակը շերտով։ Երկրորդ տևած անձրևներին ետ քիշեր ջերմաշճանը Գարցին մեջ նվազած է մինչև 6 աստիճան։ Լիբանանին հարավը և արևելքը բնակավայրերի ուղղությամբ իսրայելական ավիահարվածների հետևանքով զոհերի թիվը հասած է 558-ի։ Այսօր մարզ լրագրողները հայտնած է Լիբանանի ժամանակավոր կառավարության գիծ առողջապահության նախարար Ֆիրաս Ափյադ։ Ավելի վաղ հայտնի է դարձա 492 զոհի և 1645 վիրավորին մասին։ Լիբանանի տարբեր շրջաններում իսրայելական ավիահարվածներու հետևանքով զոհերի թիվը հասած է 558-ի, ներառյալ 50 զավակ և 94-ին, ըստ Ափյադ։ Նշենք, որ Լիբանանի ուղղությամբ իսրայելական ավիահարվածներու հետևանքով 23 սեպտեմբեր զոհված է 492 մարդ, ինչպես կնշել The Guardian-ը, 1795-ին 1990 թվականներու քաղաքացիական պատերազմին ավարտելու վերա զոհերի օրական ամենամեծ թիվն է։ Իսրայելը կհայտարարի, որ Հզովայի հետ հակամարտության սրման ընթացքը խոցած է 1200 թիրախ, տասնյակ հազարավոր մարդիկ լքած են իրենց տուները։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։